Հայաստանի Դաշնության Բայկանույթ տիեզերակայանից ոստով տիեզերանավող աշխարհում առաջին անգամ բաց տիեզեր թրիշ իրականացրեց Յուրի Ալեքսեևիչ Գագարինը, սովետական միության հերոս տիեզերագնաց օտաճու։ Թրիշն այդ իրավի պատմական էր, այն հավերժացրեց Գագարինի անունն ու սխրանքը, ինչպես հավերժեն մետագալակտիկաներն ու աստղասյուները, դիֆուզ աստղերն ու քվազարները, ուրեմն ճամփորդենք ձեզ հետ միասին, հավերժի ուղով, ազդարարենք բաց դասի սկիզբը, ուղի, որ իրավի մարդկության համահարկը է։ Ոչեր չլինեց այդ ժամանակ, այդ մասը կհարես։ Առաջինը ծնունդ է արագ մոտ երուսուկ, ես հազարյակ առաջ։
ըստ ինձ իմ ասացի Պիտագորասի, եւ այդ մոլորակները գտնում են գրերը բոլորների վրա, եւ ուզում են երկրիշուն, որը ապարում էր աշխարհի կենտրոնը։ Հետակենտրոն գաղափարը արտահայտել են նաեւ Պլատոնը, նրանտարի մետաբույնի մասաց էր Արիստոտելը, եւ այժմ աշխարհի գիտության հարաբերաբերա Հոմեոսի Պիրամագես 13-րդ աշխարհության մեջ։ Չնայած այս խառնոսումը, այդ անդես 15-րդ շարունակ իշխում է ոչ մասնասեր գիտության զարգացման, այլ եւ աշխարհայացքից եւ վրա դարձ։ Արագացային համակարգի կառուցվածքի երկրակենտրոն ուսումնուկը աշխարհում առաջին անգամ ներկես է գիտական Կոպերնիկոսը։ Համաձայն որի արագացը կտնում է արագացային համակարգի կենտրոնում մոլորակների ծանրին աշխարհի ողջն է։ Ինչպես ամեն մի նոր գաղափար, Կոպերնիկոսի ուսումնուկը ևս հանդիպեց կաթոլիկ եկեղեցու անհոգ ու համարտիմադրությանը։ 1600 թվականին Հռոմի Կապո դե Ֆիորի հրապարակում Եկեղեցու սպասավորները ընտանի հայրենին այդ ուսմունքի ճատակովներից մեկին՝ Ջորդանո Բրունոին։ Արեգակնային համակարգի 9 մորորակները ըստ իրենց ֆիզիկական բնութագրերի վաճառվում են երկու խմբի՝ երկրային մորորակների եւ հսկա մորորակների։ Առաջին խմբի մեջ են մտնում Մերկուրին, Վեներան, Երկիրը, Մարսը։ Դրանք ունեն համեմատաբար ոչ մեկ չափերի զանգվածներ։ Իրենց առանցքի շուրջը դանդաղ պատկվում ունեն շարքի ճարվանյակներ։ Մերկուրին եւ Վեներան ընդհանրապես ունեն երկիրը 1, Մարսը 2։ Բացի Մերկուրից, մյուս 3 մոլորակները շրջապատված են օդնոլորտով։ Ուժեղ մագնիսական դաշտ ունի միայն երկիրը։ Հսկա մոլորակների խումբը կազմում են Յուպիտերը, Սատուրնը, Ուրանը եւ Նեպտունը։ Նրանք չափերն ավելի մեծ են։ Ունեն քիթմոլոր։ Միջին խտությունը զգալիորեն փոքր է երկրային խմբի մոլորակների խտությունից։ Իրենց առանցքի շուրջ նարագ են պատկվում։ Ընդ որում, հսկա մոլորակների հասարակածային տիրույթները պատկվում են ավելի արագ, քան վերամերժ մասերը։ Ի տարբերություն երկրային խմբի մոլորակների, հսկաներն օժտված են ուժեղ մագնիսական դաշտերով։ Նրանցից յուրաքանչյուրն ունի իր սեփական արբանյակային շքախումը։ Այդ արբանյակներից շատերը հայտնագործվել են քիչ մոլորակային ավտոմատ կայանների միջոցով։ Հսկա մոլորակների առանձնացությունից են նաև նրանց կոտեվորող փակները։ Կառուցվածքը չափերով դուքան նման է երկրային խմբի մոլորակների։ Միակ արբանյակը խառնում է։ Արեգակը Եշին ամենամոծը զուգ ազգուն է։ Ի տարբերություն մյուս ազգերի, տեսանելի սկավառակում։ Բայց արդյոք Ամերիկան 10.000 տական քերազացում երկինքի ամենապայծառ աստղ Սիրիուսին։ Մեծ երկայն լուսատուն հսկայական պլազմային գունդ է, որի շարավունը 109-ական մեծ երկրի շարավից, զանգվածը 330,000-ական մեծ երկրի զանգվածից։ Մագնիտի ջերմաստիճանը 5800 աստիճան կետին է։ Միջին հեռավորության երկրից 149.6 միլիոն կիլոմետր է։ Լույսը արևմտյան երկիրը հասնում 8.6 վայրկյանում։ Արևմտյան տարիքը գնահատվում է 5 միլիարդ տարի։ Ցիկլին կամ արտաբողու ճանապարհ։ Դերևս 7-րդ դարում հայ մեծանուն գիտնական Անանյա Շիրակացին ցիկլի մասին գրել է։ Դրա կուտակված բազմաթիվ մեծ և փոքր արձքեր են, որոնք ապոր Երևանի հետևանքով միավորված լույսով են երևում։ 1000 տարի հետո միայն 17-րդ դարում Գալիլեո Գալիլեյը աստղադիտակ մոգելով երկինքի այդ տիրույթը հաստատել Շիրակացու առաջ քաշած միտքը։ Երկրային լուսավոր ուղին ասում է 32 համաստեղություններով։ Դնևից սկսած ցիկլատիրը ճյուղավորվում է երկու վտակներով ու այդպես էլ հոսում դեպի հորիզոն։ Գալակտիկան հսկայական համակարգ է, կազմված հիմնականում աստղերից, որոնց թիվը շուրջ 200 միլիարդ է։ Բացի աստղերից, գալակտիկան հանդիպում է գազաբորջային զույգից կազմված դիֆուզ, մոլորակաձև ու լուսավորական միգամածությունն է։ Լույսը միջայլից մյուսն է հասնում 100,000 տարով։ Արեգակնային համակարգը կտնվում է գալակտիկայի կենտրոնից բավականին հեռու։ Երկրային դիտողը գալակտիկան նայում է ներսից։ Բնականաբար, գալակտիկայի հարթության երկայնքով նայելիս երևում են հսկայական քանակությամբ հեռավոր աստղեր, որոնց թույլ և միաձուլ լույսը կազմում է այն լուսավոր գոտին, որը բավեմի ժամանակներից ստացել է ցիկլի անվանումը։ Արդի մոլորակային տիեզերացության կարևոր հետևություններն այսպիսին են։ Մոլորակները կազմավորվել են ինչ-որ ժամանակ։ Արեգակը շրջապատող միգամածությունը կազմող սառը կարծր մասնիկների ու մարմինների միավորումից։ Այդ միգամածությունը հաճախ անվանում են նախամոլորակային ամ։ Պտտվող միգամածության սեղմում տապակումը ուղեկցվել է թեթև ու ցնդող նյութերի քոլոշարումը, ինչը տեղի չի ունեցել ավելի հեռու և սառը տիրույթում, որտեղ առաջացել են հսկա մոլորակները, օրինակ Յուպիտերը։ Հայաստանի Հանրապետության Ֆիզիկայի ազգային ակադեմիայի Վիկտոր Համարձումյանի համակրականի աստղաֆիզիկական ասոցիացիայի հիմնադրվել 1946 թվականին։ Արագացի հարավային աճին ծորմակերպուտի շուրջ 1000 մետր բարձրության վրա, ուղղական գյուղի մոտ։
հասարակականի մոտիկ նույնը կես ամբողջ եղել աշխարհաճակ աշխատանքով միտուն համարձումն է ցանեն նա մի համարձումն է 1937-ի հանրական գիտական ամսագրերից մեկում հանավեճի մեջ է գտնվում ամերիկացի աշխատողը 60-ամյա ջեյս ջեսի հետ ապացելով որ գալակտիկայի տարիքը 10 միլիարդ դոլարից ավելի չէ 1953-ին ծնվում է ՀՍՀ ֆիզիկայի ակադեմիայի հավաքածուի մեջ ցանկացած աշխատանքի կրկնակի հերոս է Երևանը քրեյտի յասին եկունեի ակադեմիայի սկզբնական Պակիվատները բազմաթիվ երկրներասագիտական ընկերությունների ոսկե մեդալներ։ Վիկտոր Համարձումյանը մահացել 1996 թվականի դոսեր դասերոսի իրականում։ Մենք այժմ ապրում ենք ազգայիտական խոշորագույն հայտարարությունների տարեշրջանում։ Ընդ որում այնպիսի հայտարարությունների, որոնց ժամանակ բացակայում է սկզբունքորեն նոր երևույթներ։ Մոտենում է մի նոր տարեշրջան, երբ ազգայությունը նորից կտանա նոր գաղափարների ու արմատական փոփոխությունների ամբյուր ֆիզիկայի։ Գալակտիկայի դանդաղ ստրեյն հաշտում, բայց երբ նաձև աստվածութեից հայտնածանում է։ Սակայն գալակտիկայի կան նաև ստրեյն այդիկի շնպավորումներ, որոնք առեզված փոքր ընտրեյն հիտության պատճարով չեն ենկարվում աստրեյն դանդաղ խորուբերը։ Այդպիսի շնպավորումներ են ասկասյուրները։ Դրանք հայտնեգործել է հայկես գիտական Վիկտոր Համարձումյանը 1947 թվականի միջազգային աստվածիտարանում։ Գիտական աստվածյուրները պաշտեց ինչպու տիպի, ՕՖՏ, գիտական բնագավոր աշխատանքի արդյունքում Հեսական մարագրկի պրելությությունից հետո Վիկտոր Համարձումյանը հասնեց երկու արմատական հեսակացություն։ Ասկասպյուրների երիտասարդ համակարգեր աստվարաճեսման ուջախներ, որտեղ այսօր էլ ասպեն ձեռավորվում։ Ասպեն ձեռավորում են խմբերով ազգաստային աստվաշխատաների, ասկասպյուրների և ասկասպյուրների ձեռով։ Հայկական ներաշխարհում հայտնաբերված և Քրիստոսից առաջ 7-ից 2-րդ հազարամյակներին թվագրվող 10-ը հազարավոր ժայռապատկերների շարքում մեծ թիվ են կազմում ասկերտական բնույթի ժայռապատկերները։ Միայն Հայաստանի Հանրապետության տարածքում պահպանվել են հնագույն մտքի կենտրոնի գոյության վարկայով բազմաթիվ ժայռապատկերներ։ Եղամար ներնաշխտայի պայտասար և ծլապես ծառերի շրջակայքում հայտնաբերված ժայռապատկերներում հայտնվում են լուսային օրացույցներ, ասագիտական նշաններ, չվերծանված եզրաբանական պատկերակներ, եզրաստական վաղամիտի ծավալության հատվածներ։ Եզրակիցությունը մեծ ցանկացում է ստացել լինում միջնադարյան Հայաստանում։ Հիմա Հովհանես Սակավակը 11-րդ տարի քաջամուխ մատենագիր է, տոմագիր ու փիլիսոփա, կազմել է հետագա 523 տարիների ալուսը։ Անշարժ տոմարներ են կազմել Ստեփանոս Կասոլիկը, Վարդան Կարվեցին, Մինաս Կամսարականը։ Ծուրբ հազար գլզուն հիմնադրված ասայտարանում 1884 թվականից Սինանյանը հայտնաբերեց լուսնթագի 6-րդ տարբանյակը։ Տիեզերագնացությունն ընդգրկում է ոչ միայն դեպի տիեզեր կատարվող թռիչքները, Ալեփ գիտության և տեխնիկայի բազմաթիվ ճյուղեր, առանց որոնց այդ թռիչքները անհնարին կլիներ։ Եզերանավն ու վետրի դուրս բերելու համար հարկավոր են վտիրային հզոր շարժիչներ և դրանք աշխատեցնող բարերի։ Եզերքի և եզերական թռիչքի մասին գիտության հիմնադիրը ռուս ականավոր ֆիզիկոս Տյալկովսկին է։ Եզերագնացության դարաշրջանի զնեթյան տարեկիվը համարվում է 1957 թվականի հոկտեմբերի 4-ը, այդ օրը հաղթահարելով երկրի ցեփողությունը, եզերական հրթիռն ուղեցին դուրս բերեց երկրի առաջին արհեստական արբանյակը։ Այդպիսի տիեզերանավից ռուս տիեզերագնաց Լեոնով աշխարհում առաջինը դուրս եկավ տիեզեր։ Սովետական հետազոտողները տիեզերք են ուղարկել ավելի քան 1000 ավտոմատ կայաններ։ Տիեզերագնացներ Հզոր հրթիռները հրեպ պտահով մարզակելով փոխվում էին մեկնարկի հրապարակներից, տիեզերական հեռուներ տանում և երկրի առաջին տիեզերական արբանյակները, լուսային և միջմոլորակային ավտոմատ կայանները, և միայն հետո տիեզերական ուղեծայրում հայտնվեցին մարդիկ։ Նրանց սկսեցին անվանել տիեզերագնացներ, առաջին տիեզերագնացը Յուրի Ալեքսեևիչ Գագարինն էր, և ի շուրջ իր պատմական կրիչքը նա կատարեց 1961 թվականին։ Տիեզերագնաց, ի՞նչ մասնագիտություն է դա, տիեզեր թռչելիս մարդը հայտնվում է իր համար անսովոր պայմաններում։ Վերսովածքի ժամանակ, քանի չէ հաղթահարվել երկրի ցնցողությունը, տիեզերագնացը դժգին թրթման է ենթարկվում, ցնցվում է ոչ տիեզերագնացը, շարժիչների աղմուկին փոխարինում է անսովոր լռությունը։ Անսովոր է նաև այն զգացումը, որ դիմում է երկրաբնակին և պատմում է տիեզերական ամրության մեջ, շրջապատված գալակտիկայի ընդհանուր ասակերպերով, նոր ու կենոր նստահաստերով, ծեփերով, փաստաբաններով ու սեփորոշներով։ Ինչ էին զգում նրանք, ովքեր առաջին շարքերում էին։ Իհարկե պարտություն և պատասխանատվություն մարդկության առջև։ Հետաքրքրական է, որ վանձալի այդ շարքերում յուրույն տեղ է գրավում այազգի տիեզերագնաց, բժիշկ ինչեն էր մարզի կոտացում, ծնուցը արձապից ճիշտ սպարյալ։ Ձեզ պատյաս, տիեզերագնաց, բժիշկ ինչեն էր մարզի կոտացում, այազգի առաջին տիեզերագնաց,
Նվել է 1902 թվականին Ֆիլադելֆիայում։ Պապը Գևորգ Բաղյանը, ծնունդով Արցախից է։ Հայրը Ֆիլիպ Բաղյանը, եղել է օդաչուր, կապիտան։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ աշխատել է Արցախի հաճախանիշանին։ 1970 թվականին ավարտել է միջնակարգ դպրոցը, ընդունվել է Ֆիլադելֆիայի բժշկական քոլեջ, հրապուրվել է ավիացիա։ Առաջին ուսուցիչը եղել է հայրը, ով դարձել է նրա պրոֆեսիոնալ մարզիչ օդաչուական դպրոցում։ 1974-78 թվականներին մասնակցել է բազմաթիվ ավիամրցումների, արժանացել է մրցանակների, մարզական կոչումների, հեղինակ է մի շարք ինժեներական գյուտերի, ԱՄՆ-ի տիեզերագնասերի խմբում է 1980 թվականին, աշխատում է Հյուստոնի տիեզերական տարածության կառավարման և հետազոտման ազգային վարչությունում։ 1986 թվականին հունվարին պիտի լիներ Challenger Աստանավի անձնակազմում, սակայն պատահականությամբ չի ընդգրկվել։ Challenger-ն, ինչպես հայտնի է, ապետի է ներկայացնում։ 1989 թվականի մարտի 13-ից 18-ին, որպես բժշկակենսաբանական հետազոտությունների մասնագետ, Թրիշկը կատարեց Space Shuttle ծրագրի Discovery դիեզերագրով։ Թրիշկը տևել է 4 օր 23 ժամ 38 րոպե։ Հայաստանի վրայով քշելիս արտասանել է ողջույն և խաղաղություն բառերը։ Հերոս դիեզերագնասեին հիշենք անունարանով։ Սովետական միության հերոս դիեզերագնաց օդաչու Սերգեյ Կարայլով։ Սովետական միության հերոս դիեզերագնաց օդաչու Գերման Տիտով։ Սովետական միության հերոս դիեզերագնաց օդաչու Ալեքսեյ Լեոնով։ Սովետական միության հերոս առաջին հին դիեզերագնաց Վալենտինա Տերեշկովա։ Սովետական միության հերոս դիեզերագնաց օդաչու Յուրի Ալեքսեյեվիչ Գագարին։ Յուրի Գագարինը ծնվել է 1934 թվականի մարտի 9-ին Քշատկի շրջանի Գրուշինա գյուղում, գյուղացու ընտանիքը։ Հայրը Ալեքսեյ Իվանովիչ Գագարին, փականագործ է։ Մայրը Աննա Տիմոֆեևնա Մատվեևան, աշխատում էր գյուղի կարկամթերային ֆերմայում։ Մանկությունը անցել է գյուղում։ 1941 թվականին հաճախեց գյուղի դպրոցի առաջին դասարանը, սակայն ուսումը ընթացեց, երբ գյուղը զավթեցին գերմանացիները։ Միայն 1943 թվականին, երբ գյուղը ազատագրվեց Կարմիր Փանայի կողմից, դասերը դպրոցում վերսկսվեցին։ Դպրոցն ավարտելուց հետո 1951 թվականին ընդունվում է Սարատովի արդյունաբերական տեխնիկում և 1954 թվականին տեղափոխվում Սարատովի աերոպորտ։ 1955 թվականին երաժշտությամբ ավարտում է այն և առաջին ինգրուր բրիշն է իրականացնում հիակ 14 դիգնատիրով։ 1955 թվականին Գագարինը արդեն ծառայում էր ՍՍՀ-ն դիպված ուժերում, այնուհետև մեկնում է Չկալով և ծնորում Վորոշիլովի անվան ավիացիոն տեխնիկումը։ 1957 թվականին երաժշտությամբ ավարտում է և 2 տարի ծառայում հյուսիսային ավտոդրոմի 122-րդ ավիացիոն գործարարական դիվիզիայում։ 1959 թվականին այս դիմում խթրանքի հրավիրում է Մոսկվա բազմակողմանի բժշկական հետազոտություններ անցնելու համար։ Նպատակն է ընդգրկվել տիեզերագնացների խմբի մեջ և ահա 1960 թվականի մարտի 3-ին տիեզերագնացների խմբում է, իսկ մարտի 25-ին սկսվում են հատուկ ծրագրով պարագունքներ։ Նախապատրաստում թռիչքի 1960 թվականին տիեզերագնացների նախապատրաստման կենտրոնը Գագարինն և մյուս 13 տիեզերագնացներին ճանապարհում է Սվյոզդին։ Ակադեմիկոս Կարելովն ինքներ ընտրում օդաչու տիեզերագնացներին, այսինքն կարևորվում է հասակը, քաշը և իհարկե առողջությունը։ Առաջնահերթնան է, որ ժամանակը չպետք է գերազանցել 30-ը, քաշը 72 կիլոգրամ, իսկ հասակը 172 սանտիմետր է։ Միայն երկչափորոշիչներին բավարարելու դեպքում տեխնատու կարող է մասնակցել նախապատրաստական աշխատանքներին։ Այս ամենից բացի չափազանց կարևոր է ՍՄԿ անդամ լինելու փաստը։ Գագարին աչքերը համալրել էր դերևս 1960 թվականից։ 20 տեխնատուներից ընտրվեցին միայն 6-ը։ Կարելովը շտապում էր, քանի որ ըստ հավաստի աղբյուրների 1961 թվականի ապրիլի 20-ին ամերիկացիները ևս պատրաստվում են իրականացնել ուրիշ դեպի բաց տիեզեր։ Կենտրոնական հանձնաժողով վերջին պահին որոշեց տալ Գագարինի տեխնատությունը։ Նա, ով իրականացներ աշխարհում առաջին թռիչքը դեպի տիեզեր։ Թռիչքը Ոստով մեկ տիեզերանավի մեկնարկային թռիչքը տեղի ունեցավ 1961 թվականի ապրիլի 12-ին Մոսկվայի ժամանակով 97 րոպեին Սայկանուշ տիեզերագրանից։ Կատարելով մեկ թռիչք ստուգ և փիշուջ, տիեզերանավը վերադարձավ Երկիրը։ Սակայն արգելակման համակարգի տեխնիկական անձնակազմության պատճառով սարքավորումը Գագարինի հետ միասին վայրեջք կատարեց ոչ թե նախատեսված վայրում, այսինքն Ստալինգրադից 110 կմ հեռու, այլ Սարատովի շրջանում, մելով նաև քիչ հեռու։ Ինչ որ գյուղում նման քյուրի չէին սպասում։ Ժամը 10:48 րոպեին մոտակա ատակայինը ռադիոլոկացիոն սարքավորումները գրանցեցին Գագարինի վայրեջքը։ Առաջինը, ովքեր հանդիպեցին առաջին տիեզերագնացի հետ,
անդատապայիկին ունեաց վեծամյա թորնիկներին։ Այնուհետև եկան զինվորականները և քաղաքն ուղեկցեց մինչև մոտակա զորամասը, որտեղից նա ուղարկեց հետևյալ հաղորդագրությունը։ Խնդրում եմ հաղորդել գլխավոր կոմիտեին, հանձնարարությունը կատարված է, պայեսը եմ կատարել նախատեսված վայրում, ինքնազգացողությունը ստավել քաղաքին։ Իսկ աշտերտ Էգերս քաղաքում փաղոս սպասում էին քաղաքին, որպեսզի հանձնեն սովետական կառավարության շնորհակալական հերագիրը։ Կեսօրին Պայքարի օտանական կայանում տեղի ունեցավ գեներալ լեյտենանտ Ագանսովի և հրահարողների հանդիպումը առաջին տեսիարնացի էր, միշտ քվեականգվեց նա ֆրմոսուպայի հետ, քաղաքն հուսահատվեց և հարցազրույց ունեցավ այդ պատմական օրը։ Երբ նա քվեականգվեց, նա ազատ զեկուցեց Լեոնիդ Բրեժնևին և Խրուշչովին այն մասին, որ շտրիշքը բավական հաջող եղել, առանց պաշտոնների։ Հանդիպում Մոսկվայում։ Մոսկվա ժամանելուց առաջ Նիկիտա Խրուշչովը տղայի Սերգեյ Խրուշչովի խոսքերով հայրս անկարում է մարշալ Մալինովսկին և ասում. Յուրի նավակ լեյտենանտ է, անհրաժեշտ է անապահ բարձրացնել կոչումը։ Մալինովսկին երկար ժամանակ չեր արմացայնվում, սակայն Խրուշչովի պնդմամբ նույն օրը նրան շնորհում են մայորի կոչում։ Վնուկովը օտանավակայանում Կագարինին դիմավորում են փառահեղ կերպով, ամենաբարձրական պաշտոնյաներ, լրագրողներ, օպերատորներ։ Երբ ինքնաթիռը վայրէջք կատարեց, Կագարինը առաջինն էր, որ քայլեց դեպի կառավարական ամբիոն ալ կարմիր կոճի վրայով, նվակախմբի երաժշտության ներքո։ Ասելով ամբիոն նա Խրուշչովին զեկուցեց, ինչեր Սովետական Միության Կոմունիստական Կուսակցության Կենտրոնի առաջին խաշտուվար, ՍՍՀՄ մինիստրի Սովետի նախագահ, ուրախ եմ զեկուցելու ձեզ, որ Սովետական Միության Կոմունիստական Կուսակցության Կենտրոնի Կոմիտեի և Սովետական Կառավարության հանձնարարությունը կատարված է։ Այնուհետև բաց պաշտոնական ավտոմեքենայով Գագարին է ուղևորվեց Մոսկվայի կենտրոն։ Նա կանգնած էր ամբողջ հասակով և ողջունում էր բոլորին։ Շուշ բոլորը ծայրուններ էին, շնորհավորանքներ, պաստառներ։ Նորացիններից շատերին ի պատիվ Գագարինի անվանում էին Յուրի։ Կարմիր հրապարակում Նիկիտա Խրուշչովը Գագարինին շնորհում է Սովետական Միության հերոսի կոչում։ Հաջորդ օրը հրավիրվեց Մամլո Ասուլին, որին ներկա էին նաև արտասահմանյան լրագրողներ։ Նրանց այն հարցին, թե որն է արյունակցական կապը Ամերիկայում բնակվող Կոմս Գագարինի և իր ընտանիքի միջև, Գագարինը պատասխանեց. ոչ մի անգամ նման բան չեմ լսել և ոչ մի Կոմսի չեմ ճանաչում։ Արտասահմանում առաջին երկիրը, որ այցելեց Գագարինը, Չեխոսլովակիա էր։ Հիմնադիրը, որով դրճում էր Գագարինը, սովորական 104-ը, որի անձնակազմի ղեկավար էր Ավետես Գագարինը և առաջարկեց Վարագին Հակոբյանը։ Չեխոսլովակիայի կառավարությունը հասնելու էր պես բարայն ընդունեց Գագարինը և շնորհեց Չեխոսլովակիայի ծերասական անդամների հերոսի կոչում։ Անհետև Գագարինը եղավ Հունգարիա 1965-67 թվականներին։ 1965-ի հունիսին Գագարինը եղավ Անգլիա։ Սկզբում նա այցելեց Մանչեստեր, այնուհետև հանդիպում ունեցավ Անգլիայի վարչապետ Հարալդ Մաքսիմիլիանի և Թագուհի Եղիզաբետա II-ի հետ։ Հակառակ սովորույթի Թագուհին լուսանկարվեց առաջին տիեզերագնացի հետ, պատճառաբանելով, որ նա սովորական երկրային մարդ չէ, այլ երկնային։ Միայն 1965-ին Գագարին եղավ Չեխոսլովակիան, Ֆինլանդիայում, Կուբայում, Բրազիլիայում, Մեծբրիտանիայում, Կանադայում, Հնդկաստանում, Շրիլանկայում, Պակիստանում։ 1962-ին հունվար կեդեվան ամիսներին այցելեց Եգիպտոսի Միացյալ Արաբական Հանրապետություն կառավարության ղեկավարը։ կառավարության ղեկավար Աբդել Նասերը Գագարինին պարգևատրեց հատուկ շքանշանով։ Ընդանուր առմամբ աշխարհի առաջին տիեզերագնաց օդաչուի Յուրի Գագարինը եղավ արտասահմանյան 32-ում։ Կյանք և գործունեությունը թռիչքից հետո։ Ես երբ կատարած թռիչքի 100-ը տրոպեն հիմնովին փոխեց Գագարինի կյանքը։ Արդյունքում նա դարձավ աշխարհի ամենաճանաչված մարդկանցից մեկը։ 1964 թվականին նշանակվեց տիեզերագնացների նախապատրաստման կենտրոնի տնօրենի տեղական։ Միաժամանակ նա վարում էր ակտիվ հասարակական քաղաքական կյանք, ՍՍՀՄ 6-րդ և 7-րդ ուսուցչությունների պատգամավոր էր, նախագահում էր Սովետական Բարեկամություն հասարակական քաղաքական կազմակերպությունը։ Պողպերգական մարդը Ժուկովսկու անվան ակադեմիա դիպլոմային աշխատանքի պաշտպանությունից հետո Գագարինը փորձնական տուրիզմի իրականացում 5-15 ինքնաթիռով։ Մարտի 12-ից 22-ը ընկած ժամանակահատվածում նա իրականացնում է 18 թռիչք։ 1968 թվականի մարտի 27-ին ժամը 10:18 րոպեին Գագարինը և Զերոկինը մեր մոսկովյան Չկալովի օդանավակայանից թռիչք իրականացեցին դեպի Շոգորոդ։ Թռիչքի պահին տեսարանության պայմանները բավականին նորմալ էին։ Աշխատանքի կատարումը թռիչքային գոտում պետք է տևեր ընդամենը 20 րոպե, սակայն 4 րոպե անց Գագարինը հայտնեց, որ հանձնարարությունը կատարված է, որից հետո կամը խստեց, որ ժամանական սպաս ստացավ, որ ինքնաթիռում վերջացել է վարելագիտը և սկսվեցին որոնողական աշխատանքները, որոնք տևեցին շուրջ 3 ժամ, և միայն 14-ից
Եվրոպեին, այդ ավելվեցին Պիկտասինգի բեկորները, օտարավակայանի 16 կիլոմետր ժեռու, Նովոսյովը մեր շրջանում, հաջորդ օրվա առավոտյան, ձարի ճյուղի վրա հայտնաբերվեց Կագարնի հանքույրից մի կտոր, ավելուշ հայտնաբերվեց նաև Կայլովի դրամաբանական, վարժական իրավունքի և ընտանեկան ուսանողների հետ։ Կատարված է հետաքննելու նպատակով, ստեղծվեց պետական հասար ժողով, սակայն նույնիսկ ամիսներ ֆրանսիստեր շարունակող աշխատանքների արդյունքում ոչինչ հայտնաբերվել չաջողվեց։ Վերջի վերջո հասար ժողովի հաշվետվությունը մնաց կարգին, մինչև որս ողբերգության պատճառները լրիվ պարզաբանված չեն։ Ուղղակի գոյություն ունեն միշակ հավասող իրարամերժ վարկածներ կատարվածի մասին։ Եզեր կրճելու ծառայ շխարհային պաստիլը կտար, որը կհասնեին հարազատների հետև աղջամբեր։ Բիժուղի մոտ դրամայից հետո այն հասնեցին կնոջը։ ՍՍՀՄ-ում Կագարին իմարման օրը հայտարարվեցին օրը։ Առաջին անգամ սուրք էր հայտարարվում Եզեր մնացը օդաչուի ողբերգական մահվան օրը։ Մահվան պաշտոնական բարձրացել։ Կոպերնիկյան պատճառները մանրամասն հետաքննելու և ուսումնասիրելու նպատակով ստեղծվեցին մի քանի հանձնաժողովներ։ Առանձին աշխատում էր նաև պետական անվտանգության կոմիտեն։ Արդյունքում գինատիրի և սարքավորումների 95%-ը գտնվեց։ Սակայն ավելի պարզ է հարցը մահացածներին երի հետ կապված։ Նրանք հարվածից բաժանվել էին մասերի, առաջացել էր 2.7 մետր խորությամբ և 6 մետր տրամակցով իսկանի փոս։ Գերի հետազոտումը կատարվում էր օդաչուների մարմինների առաջին մասերի օգնությամբ։ Կագարնի ուղղված ձեռքի ժամացույցը փաստում էր այն մասին, որ ողբերգությունը տեղի ունեցել էր ժամ 10:31 րոպեի։ Հանձնաժողովի պաշտոնական եզրահանգումներն հետևյալներ։ Օդում թրշկի ժամանակ փոխվել են որոշ հանգամանքներ։ Օդաչուները փորձել են ինքնատիրը դուրս բերել հորիզոնական թրշկը, սակայն անհաջող։ Արդյունքում ինքնատիրը դարձել է անկառավարելի և փախվել երկրի հետ, որը դասակցություն չհայտնաբերվեց։ Քիմիական անալիզը կասկածելի ոչինչ չգտավ։ Համագարճային մոդելավորումը ցույց տվեց, որ թրշկի վերջին ժամերի առավել իրական պատկերը հետևյալն է։ Ինհատերը պտտվել է կատարել երեկիցինք վտույտ և 900 մետր բարձրությունից ընկել երկրի վրա։ Այլ ընտրակային վարկածներ։ Ըստ առաջինի, հնարավոր է համարվում այն վարկածը, որ Կագարինը պրոբլեմներ ունեցել երկրի ղեկավարության հետ, որից հետո կազմակերպել է Կագարինի ողբերգական մահը։ Ըստ մյուս վարկածի, Կագարինը սովորել է ոչ թե պորձնական թրշկի ժամանակ, այլ օրեր առաջ, նոր սովետական լուսնային տեսարանավով թրշկ իրականացնելիս։ Կագարինը ՍՍՀՄ Գերագույն Սովետի 6-րդ և 7-րդ ըստաշրջանների պատգամավոր էր։ 1964 թվականից Կրասնայի ջրդաթևի խմբագիրն էր, պաշտոններ և կոչումներ։ ՍՍՀՄ տիեզերագնաց օդաչու 1964 թվականի ապրիլ 14-ին Սովետական միության հերոս, Մոսկովակիայի սոցիալիստական աշխատանքի հետ։ 1966 թվականից միջազգային աստիճանական ակադեմիայի պատգամավոր անդամ, ՍՍՀՄ վաստակավոր սպորտի վարպետ, Լենինի շքանշանակիչ, Մարքսի շքանշանակիչ, Ինդոնեզիայի երկրորդ կարգի շքանշանակիչ։ Կագարինը բազմաթիվ հերոս քաղաքների պատմական քաղաքացի էր, ինչպես նաև արտասահմանյան շատ քաղաքների և մարզամարզերի Սոֆիա, Դովդի, Խորոք իմաստով նրանք հասնել են նաև Վայրի և Ալեքսանդրիա քաղաքների դարպասների ոսկե բանալիները։ Նրանք ունեն դրում բազմաթիվ թանգարաններ, հրապարակներ Մոսկվայի, Արմատայի, Օդեսայի ու Սանկտպետերբուրգում, Խարկովում, Ախտանգերքում և այլն։ Ոչին նաև Կագարինի անձն դրող գաբար հրապարակվել են բազմաթիվ քաղաքային ուտեր, ընտրություններ ամսագրվել, ներկայացվել բազմաթիվ ֆիլմեր, հրավեստական և հաստաբավերագրական։ 1961 թվականի ապրիլի 12-ին պատկերոջից աշխարհում առաջին անգամ քիչ իրականացրեց դեպի պարզ դիեզեր ոսկով դիեզերանավը, որը կառավարում էր դիեզերգնաց օդաչու Յուրի Ալեքսիևիչ Կագարինը։ Այդ ընթացքի համար նա ազդեցրեց սովետական միության հերոսի կոչման։ 1962 թվականի ապրիլի 12-ը շարքվեց դիեզերանավության մոտ։ 1965 թվականի Կագարինի ընտրվում միջազգային ինստիտուտական ակադեմիայի պատվավոր անդամ, 1964 թվականին սովետական դիեզերանավների ճոկատի ղեկավարն էր։ 1968 թվականին փետրվարի 17-ին Յուրի Կագարինը Շոգովսկու Շինկորական ակադեմիայում պաշտոնում էր դերկատվական թեզը։ Պետական քննական հանձնաժողովը հետապետ Կագարինին շնորհում է ինժեներ օդաչուի նա ամենայն պատասխանատվությամբ ստացել է ՍՍՀՄ Գերագույն Սովետի պատգամավորի պաշտականությունները։ Տիեզերքում կյանքի գոյության խնդիր հետաքրքրում է ոչ միայն կիսաբանի, քիմիկոսի, աստղագետի, ֆիզիկոսի, այլև երկրագնդի ցանկացած բնակչի։ Դերևս Քրիստոս Ծառայեջրորդ Թարոն Քրիստոսովա Մեթոդոսն ասել է. համարել, որ երկիրը միակ բնակեցված աշխարհը հասարակական տարածության մեջ, նույն կանանքներից է, որ կան խնդեր, թե անձնարաճիշտ դաշտում կարող է աճել մեկ հաստ։ Կյանքի առաջացման համար տիեզերքում անհրաժեշտ են որոշակի բարենպաստ պայմաններ։ Մոլեկուլային միացությունները, որոնք անհրաժեշտ են անկյունային նյութի սկզբնական շրջանի էվոլյուցիայի համար, բավականաչափ
տարածված են դիեզերքում եւ հայտնաբերվել են նույնիսկ միջազգային միջավայրում։ Կեսաբանները կյանքի առաջացման հիմք են համարում միայն օրգանական մոլեկուլները, կեսապոլիմերները։ Տետեսերասնի մասին, օրինակ դնդի համար խիստ կարևոր է մոնոմեր հանգույցների հաջորդականությունը, ապա շատ մոլեկուլների, սպիտակուցների եւ ֆերմենտների համար կարևոր է նաեւ տարածական ձևը, որը շատ զարգանում է շրջապատի ջերմաստիճանի նկատմամբ։ Երջերիքները շատ բարձր են, սպիտակուցը գործում է կեսաբանական հատկությունները։ Երկրային օրգանիզմներում այդ հատկությունների կորուստը դեպի վերնում 60 աստիճան ցելսիուս։ Անկախ նաեւսի աստիճան, որը շուտ պատտվող երկիրը կզմում է այսպես ոչված կյանքի ֆոտոն։ Արեգակի նմանատները գալակտիկայի մասում են միացել։ Ուքի ուստի կյանքի սամայի նմանատիպ ապրիլի շուշը պատտվող մոլորակի վրա որոնները առավել արդյունավետ կլինի։ Այս իմաստով ուսադրող կերտացու է էպսիլոնների դան սաստի շուրջը վերջեր է սակտամերված մոլորակը։ Առաջ են բարձակա կենտանի ովայիսներ հայտնի ենդրոնիայի եկի վրա, սակայն հրավոր է, որ չորտեղ կյանք ասել է բարձակում դրսևոր մանը, ոխանական ձևի, ինչու չփորձել կապի մեջ մտնել նրա հետ։ Նման փորձեր արվել են 1960 թվականին, երբ ամերիկացի ռադիոաստղագետ Դրեյկը ստավեսմեն տրամարծով ալեհավակով փորձեց արհեստական ազդանշաններ որսալ Կիտիտաու և Էրիդանոսի աստղերից։ Ապարդյուն, 1954 թվականին քննադատի աշխատությունների ուղղությամբ ուղարկվել է ռադիոզոր ռադիոյի պատասխանը եթերի աշխարհին, ինչպես եթե ասի միայն 40,000 տարի հետո։ 1952 թվականին նա սկսել է իրականացնել արտերկրային հաղորդակցությունների ռադիոդարձանի ֆորման ֆրեմին նախագիծը։ Իոնես 10-11-ի Voyage 1-ից մոնոկաչի մոնորակային աշխատ կայանները ախտերելով արեգակի ժողովությունը հեռանում են դեպի գալակտիկայի խոշքերը ուղերձել տալելով հավանական հաղորդակցությունների։ Voyage-ի կայաններից իրականացրին ամրացված է կոլորտում, ոսկեզով տեսած կավարակով։ Այս աստավարակի վրա հայցկասին պատկերկա իշկարգում է մարցմատներով, ողյանսներով, մարդկանց անատոմիական կալոսվածքը դնետեի մոլեկուլը։ Ձայնեկրված է նաև մայական շշուկու երեխայիրա, ոգյանսի շարաջ, բախի Մոցարտի Բեթովենի երաժշտությունը, մի ամսով միջ ազային կոմպոզիցիաները, կասեն արդյոք այդ ուղարսները մեզ անայք բանական էակների։ Իսկ արտերկրային հաղորդակցությունները, գուցե նրանք մեզ կներկայանան այսպես կոչված թռչող ափսեներով։ Վերջիններիս գոյության մասին գիտությունը նույնպես փաստեր չունի։ Անկանրադեզների բավարարությունը թռչող ափսեների և այլ մոլորակայինների այցելությունների, նրանց արտասովոր տեսքի ու վարկաղծի մասին առաջին ոչ մի գիտական հաստատում չեն ստացել։ Իսկ մարդը չի ցանկանում իրեն միայն զգալ տիեզերքում։ Կապի օվկիան չունի սամանչունի վեր, երկիրը մի փոքրիկ կատին այնտեղ, ով իմանա գուցե ինչպես մարդիկ կանգտնեմ նրանց ասեմ բարեկեկա։ Տիեզերք, տիեզերք, իմ երազում ետ, գաղտնիկները դես պիտի իմանա մեկ-մեկ։ Տիեզերք, տիեզերք, իմ երազում ետ, գաղտնիկները դես պիտի իմանա մեկ-մեկ։ Մարդնե թռչում, բացի գտել մարդկանց դեր, փնտրում է նա թե կուս կյանքի տեսա։ Ով իմանա գուցե ինչպես մարդիկ կանգտնեմ նրանց ասեմ բարեկեկա։ Տիեզերք, տիեզերք, իմ երազում ետ, գաղտնիկները դես պիտի իմանա։
դառնալ մեկականատես է, թե ոչ դժվար է ասել, սակայն հաստատապես պարզ է հետևյալը. Հարատև ընտանալու ենք հավերժի հետ, հավերժապաշ և հավերժի ուղիով։ Սրճելով երկրի վրայով, ես տեսա, թե ինչքան չքնաղ է մեր մոլորակը։ Մարդիկ, եկեք պահպանենք և կրկնապատկենք այդ գեղեցկությունը և ոչ թե ոչնչացնենք։ Յուրի Գագարին։ Ծախսրջ պահանջով միջը ծանանալ։